քանի օր է չկայք, զնհազանից հետաքրքրվեցինք, ասացին առողջական հա առողջական, այո, առողջական խնդիրներ եղել Անի ջան, ուրիշ ոչ մի խնդիր չկա։ Նոր քիչ առաջ դա էի ասում, որ անկախ նրանից ինչքան դրսից կփորձեն ասել տարբեր այդ իրավիճակ օգտագործելով, ասել պարակվում է, սա է անում, նա է անում, չկա այդպիսի բան։ Սա մեր բոլորի շարժումն է, եւ եթե մենք չկարողանանք տեր կանգնենք այս շարժմանը, ուրեմն ինչին ենք մենք կարողանալու տեր կանգնել։ Չի լինելու այդպիսի բան, չկա այդպիսի բան, չկա։ Այս շարժման հիմքում ընկած են առաջնահերթին արժեքներ, օրակարգեր, դրանից դուրս որևէ այլ գործընթաց չկա եւ լինել չի կարող։ Քաղաքական օրակարգ Քաղաքական օրակարգը, Անի ջան, քաղաքական օրակարգը միայն իմպիչմենթը չի։ Քաղաքական օրակարգը ավելի լայն հասկացություն է, իսկ իմպիչմենթը քաղաքական օրակարգը սպասարկող գործիքակազմերից ընդհանրը մեկն է, ուրիշ ոչ մի բան։ Իմպիչմենթը նպատակ չի, ինչքան է որ ուզենան ասել։ Իմպիչմենթը ընդհանրը միջոց է կարճաժամկետ խնդիրները լուծելու համար։ Հետևաբար ես բազմիցս ասել եմ, անկախ նրանից դա կլինի իմպիչմենթ, կլինի անվստահության գործընթաց, թե կլինի ինչ, կարևորը դա դա գործիքներից մեկն է ընդհանրը, կարևորը հանրության լայն աջակցությունն է։ Եվ ամենակարևորը սահմանադրության եւ սահմանադրականության շրջանակներում մնանա, որը երկուսն էլ ապահովում է։ Մնացած դա անվստահություն կլինի, իմպիչմենթ կլինի, դա հարցի մյուս խոնը, որը ընդհանրապես ավելի պարզ դրա մասին կխոսվի։ Այսինքն դեռ ամբողջական չի ներկայացվել օրակարգը։ Չէ, ավել մանրամասն գործընթացները կներկայացվեմ ոնց է, բայց ասում եմ, սա հիմնական խնդիրը չի։ Մեր ամենամեծ խնդիրներից մեկը, գիտեք, որն է, որ ես անհնդա դրա մասին խոսում եմ։ Մենք մի շփոթել ենք նպատակը եւ միջոցը։ Այնինչը միջոց է, սարքել ենք նպատակ։ Այնինչը նպատակ է, սարքել ենք միջոց։ Հիմա իմպիչմենթը նպատակ չի։ Իմպիչմենթը ընդհանրապես միջոցը այդ բազմաթիվ գործիքներից ընդհանրապես մեկն է, ընդհանրապես ուրիշ ոչ մի բան։ Դրա համար դա կլինի իմպիչմենթ, կլինի անվստահություն, կլինի մեկ այլ սահմանադրության շրջանակներում գործընթաց։ Բացարձակ այն նշանակություն չունի, բացարձակ։ Իշխանությունները Մարդկանց քանակով են փորձում արել չափել այդ ոնց է։ Դրա համար ասում եմ, ես կողմնակից չեմ մեծ խոսքեր ասելու։ Գոնե դուք դա գիտեք, ես երբեք այդ խոսքերը չեմ ասում։ Անընդհատ ամեն րոպե կտեսնեք, որ թեկուզ հենց այստեղ հրապարակում կլինի, Սուրբ Աննա եկեղեցու բակում կլինի։ Տեսել եք, ես մի անգամ վերկենամ խոսեմ հաղթանակների մնացածի մասին, ես այդ բաներից չեմ խոսում։ Ասեմ, հաղթանակը անպայման ունենալու է, գործընթացի մեջ վճռական է, դա լինելու է այսպես թե այնպես, անդառնալիության կետը անցել է, դա անպայման ունենալու է, բայց թող այդ հաղթանակները ու արդյունքները խոսեն մեր փոխարեն, հավատացած եք, այդ արդյունքները եթե եղավ ու արդեն որոշ բաներ կա, կարիք չի լինելու, որ մենք դրա մասին խոսենք, ժողովուրդը դա տեսնելու է, մեզից շատ ավելի շատ իրենք են խոսելու դրա մասին, անիմաստ խոսքերը, մեկը վերկենա ասի մենք հաղթում ենք, մեկը վերկենա ասի այ արդեն տապալվել են, իսկ որևիցե բան չի ասում, դուք տեսեք իրականում գետնի վրա գնում են փոփոխությունը, թե չեն գնում, մարդիկ չեն միայն կարևորը, որ ամեն օր ինչքան մարդ հավաքում Սուրբ Աննա եկեղեցու բակում, կարևորը թե ինչքան մարդու մոտ, ինչքան մարդու մտքում ու վարքում է փոփոխություն տեղի ունենում, տեսեք ինչքան մարդու մոտ է, տեսեք այս գործունեությունների արդյունքում իրականում ինչքան մարդ է փաստացի օտարվել իշխանությունից եւ ոչ թե մանիպուլյացիաների հետևանքով, այլ իրականում ուրեմն շատ ավելի լավ են ցենկալել իրականությունը, թե ի ցույց է դրվել այդ իրականությունը, ոչ թե պրոպագանդա է արվել, որ սա լավ է կամ սա վատ է, ի ցույց է դրվել իրականությունը, իրենք ըստ դրա իրենց որոշումը կայացնում են, եւ տեսեք ինչ հսկայական օտարում կա, որովհետեւ այդ բոլոր միֆերը, իլյուզիաները եւ մնացածը ի հոդս են ցնդում, ուղղակի հոդս են, դրա համար ասում եմ, այս մարդկանց, մեր մարդկանց, մեր ժողովրդին պետք չի պրոպագանդա անել ոչ մի բան, ուղղակի ցույց տվեք իսկությունը, իրականությունը, իրենք բոլորից հարյուրապատիկ, հազարապատիկ ավելի լավ կարող են վերլուծել իրավիճակը, դրա համար էլի եմ կրկնում, որևիցե մի անգամ չեք տեսնի, որ վերկենամ ասեմ, այ հաղթեցինք, տվեցինք, ջարդեցինք, փշրեցինք, նրանք պարտվեցին կամ նրանք, իմ խնդիրը չի դա, կարող են դա ասել նորմալ է, բայց իմ խնդիրը դա չի։